Առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրահոսի գլխավոր թեմաներին, սա էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, բարի երեկո։ Հակառակորդը կրակ է բացել հայ-ադրբեջանական սահմանի արևմտյան դիրքի ուղղությամբ։ Թշնամու նշանակետում են նաև Արցախի բնակավայրերը, հրետակոցվել են Խնուշինակ ու Խրամորդ համայնքները։ Իշխանական պատգամավորը վստահեցնում է, խաղաղության մասին Հայաստանի ու Ադրբեջանի պատկերացումները համընկնում են։ Մենք գնում ենք խաղաղության։ Ռուս պատգամավորի կոշտ արձագանքը Արցախի ուղղությամբ կրակողներին, էպիկենտրոնի բացառիկ զրույցը Վիտալի Միլոնովի հետ։ Արցախի ուղղությամբ կրակողները սրիկա են։ Ռուսաստանը բացատրություն է պահանջում նահանգներից Ուկրաինայում կենսաբանական լաբորատորիաներում փորձարկումների վերաբերյալ։ Զելենսկին պատերազմն ավարտելու կոչ է արել։ Բրիտանական խորհրդարանում Ուկրաինայի նախագահը նորից մեղադրել է ՆԱՏՕ-ին։ Առանց ջրի ու դեղորայքի Ուկրաինա հայերը շարունակում են ապրել ծայրահեղ ծանր պայմաններում։ Ռումբի ահազանգ Երևանյան դպրոցում Ուկրաինացի բանաստեղծի անունը կրող կրթօջախում դասապրոցեսը մի քանի ժամով կաթվածահար է եղել։ Եվ ձմեռը չի նահանջում, Հայաստանը պատրաստվում է առատ տեղումների նոր ալիքի։ Նախ Արցախ, երկրորդ օրն է, երկրում գազ չկա։ Խողովակաշարը անցնում է Ադրբեջանի տարածքով ու կան կասկածներ, որ հակառակորդը վնասել է գազատարը։ Ռուս խաղապահները նախորդից բանակցում են ադրբեջանցիների հետ, որպեսզի հայկական կողմը սակրավորների հետ հնարավորություն ստանա մուտք գործել տարածք ականազերծելու ու գազատարը նորոգելու համար։ Ադրբեջանական կողմը սկզբում համաձայնել է, սակայն կարճ ժամանակ անց խախտել պայմանավորվածությունը։ Ռուս խաղապահները շարունակում են բանակցությունը։ Հակառակորդը շարունակում է սադրել նաև հայ-ադրբեջանական սահմանի արևմտյան հատվածում, ժամը 13-ի սահմանում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից ադրբեջանական կողմը կրակ է բացել մեր մարտական դիրքի ուղղությամբ, հայկական զինուժի պատասխան գործողությունների արդյունքում թշնամին լռել է։ Ժամը 15-ի դրությամբ իրադրությունը սահմանի այդ հատվածում հարաբերական կայուն է։ Հայ-ադրբեջանական սահմանին զուգահեռ շտամին թիրախավորում է նաև Արցախի գյուղերը։ Ադրբեջանցիները այսօր մոտ կես ժամ հրետակոծել են Մարտունու շրջանի Խնուշինակ գյուղի տարածքը։ Տուժածներ չկան։ Գիշերը ականանետից 3 ական էլ արձակել են Ասկերանի շրջանի Խրամորդ գյուղի ուղությամբ։ Արդեն ցերեկը հակառակորդը թիրախավորել է Նախիջևանիկ և Կարմիր շուկա համայնքները, կասեցնելով գյուղաշխատանքները։ Շնամու սադրանքները խորհրդանականների ուշադրության կենտրոնում են, կա կարծիք, որ Բաքուն փորձում է օգտվել ռուս-ուկրաինական լարվածությունից ու ճնշել արցախցիներին։ Այսուհանդերձ իշխանական թևում վստահ են, որ խաղաղության մասին Հայաստանի ու Ադրբեջանի պատկերացումները համընկնում են։ Խրամորդ, Նորշեն, Թաղապարտ, Երասխ։ Վերջին օրերին հաճախակիացած ադրբեջանական սադրանքները հոգեբանական գրողներն ընդդիմադիր պատգամավորներին հիմք են տալիս ենթադրություն անել գազատարի պայթեցման փորձի վերաբերյալ։ Մեծ է հավանականությունը, որ հաշվի առնելով հանգամանքը, որ գազատարի վերահսկողությունը հիմնականում ադրբեջանական զորքերին այդ հատվածում, ապա այդ մասում կարող է տեղի ունենալ նաև ադրբեջանի կողմից ըստ էության ահաբեկչական գործողություն։ Ադրբեջանն իհարկե իրեն վատ է պահում։ Անդրանիկ Քոչարյանը չի բացառում, որ փորձում են օգտվել ռուս-ուկրաինական լարվածությունից։ Քանի որ հրադադարի պահպանման ռեժիմի պատասխանատուն նաև երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն է, որը նաև զբաղված է այլ վայրում, անհանգիստ վայրում գործողությունների ակտիվ փուլում է գտնվում, գուցե հակառակորդը դրանից օգտվելով որոշ դժվարություններ ապրում առաջացնի նաև արցախյան հատվածում։ Որքան այս ճգնաժամը խորանա Ուկրաինայի շուրջ ստեղծված, այնքան այդ հարձակումները Ռուսաստանի նկատմամբ տարբեր մակարդակներով անդադ նկատել են լինելով։ Ռազմական, հոգեբանական և տնտեսական սադրանքներով հակառակորդն ուզում է ճնշել արցախցիներին։ Ադրբեջանացի զինվորները նաև տարբեր ուղղություններով անընդհատ գոռում են, որ մենք վաղ թե ուշ մտնելու ենք եւ բոլորիդ կոտորելու ենք։ Այսինքն կա հստակ Ադրբեջանի կողմից իրականացվող համակարգային գրոհ Արցախի ուղղությամբ առաջին հերթին։ Հայաստանը խաղաղություն հաստատելու մտադրությունից հրաժարվել չի պատրաստվում։ Իշխանական պատգամավորին հարցրին խաղաղության մասին երկու երկրների պատկերացումները համընկնում են։ Մեր պատկերացումները համարժեք են, մենք գնում ենք խաղաղության։ Ադրբեջանի պատկերացրած խաղաղությունը սեփական պահանջների իրագործումն է, բայց ըստ ընդդիմադիր պատգամավորի նույնիսկ այդ դեպքում տարածաշրջանում կայուն խաղաղությունը դժվար է հավատալ։
ԱԳՆ-ն Բաքվի սադրանքներին ի պատասխան վերահաստատել էր սահմանից զորքերի հայելային հետ քաշման առաջարկը։ Չեմ կարծում, թե այս փուլում կարող է որևէ խնդիր լուծել, որովհետև ադրբեջանական գործողությունները լրիվ այլ տրամաբանության ներքո են ընթանում, և սա նաև որոշակի ազդակ է Հայաստանի և Արցախին առայն, որ առաջիկայում կարող են լինել նաև նոր սրացումներ։ Անվտանգության հրատապ հարցերին զուգահեռ խորհրդարանականներն արտահերտ նիստում փորձում էին հստակեցնել, որոնք են համարվում ծխախոտի փոխարինիչներ և համալրել այդ ցանկը։ Հանրային սննդի բաց և փակ տարածքներում ծխելը կարգելվի մարտի 15-ից։ Ժամանակին մենք մի բաներ էինք օգտագործում, մեր տատերը բուրնութի էին ասում, դա էլա դրա մեջ մտնում։ Չէ, չգիտեմ այդ որ արտադրատեսակներն է, եթե ինքը կմտնի այս սահմանումների մեջ կվերաբերվի, բայց օրենք դրույթներ ունի, որոնք վերաբերում են ծամախոտին։ Չգիտեմ դա ինչքանով է մեր տատերի ասացին բռնում թե չէ, բայց հարցն արտահերտ և հրատապ ռեժիմով քննարկելու կառավարության նախաձեռնությունը հարուցեց ընդդիմության դժգոհությունը։ Պնդեցին նախարարության թերացման պատճառով են վերջին պահին հևի-հև նախագծեր բերվում օրենսդիր։ Ինչ որ դուք եք անում, ներողություն եմ խնդրում, շատ անշնորհ վերաբերմունք է խորհրդանի նկատմամբ։ Շատ անշնորհ և անհարգալից վերաբերմունք է։ Այսպիսի հրատապության կարգով նախագծի փոխարեն այսօր, օրինակ, ազգային ժողովում շատ ավելի ակտիվ պետք է օրինակ քննարկվեր այն իրավիճակը, որը ստեղծվել է Արցախի Հանրապետությունում, գազատարը որ չի գործում, որ Արցախի մեր հայրենակիցները արդեն երկրորդ օրն է ջերուցում չունեն։ Երևանն Արցախի շուրջ ստեղծվածի մասին լռում է, փոխարենը խաղաղության կեղծ թեզերն են կրկնում, արձանագրեցին ընդդիմադիրները։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։ Պետդումայի պատգամավոր Վիտալի Միլոնովը կասկած չունի, որ Արցախը պատմական հայկական տարածք է։ Պատգամավորը դատապարտում է խաղաղ բնակչությանը թիրախավորելու Բաքվի պահվածքն ու նշում, որ ադրբեջանցիները թուրքական ռադիկալ ուժերի ազդեցության տակ են։ Միլոնովը այս օրերին Երևանում է, նա Էպիկենտրոնի հետ բացառիկ զրույցում խոսել է Արցախի ճակատագրի, Հայաստան ժամանող ռուսների մեծ հոսքի, ուկրաինական ճգնաժամի և արևմտյան պատժամիջոցների մասին։ Տարածաշրջանում խաղաղություն հաստատելու հայտարարությունների ֆոնին չեն դադարում կրակոցները Արցախի բնակավայրերի ուղղությամբ։ Պետդումայի պատգամավոր Վիտալի Միլոնովը խիստ դատապարտում է Բաքվի սադրանքները։ Էպիկենտրոնին տված բացառիկ հարցազրույցում ռուս պատգամավորը ադրբեջանին հիշեցնում է ստանձնած պարտավորությունները. Չի կարելի կրակել խաղաղ բնակիչների վրա։ Արցախը պրոստո падонки։ Արցախի ուղղությամբ կրակողները սրիկա են։ Կրակել չի կարելի։ Ադրբեջանը հակամարտությունը չշարունակելու պատասխանատվություն է ստանձնել։ Դա ամրագրված է Եռակողմ համաձայնագրում։ Բարի եղեք կատարել պարտավորությունները։ Եթե չեք կարողանում վերահսկել մարդկանց, որոնք դրանով են զբաղվում, ընդունեք դա։ Ես չեմ լսել, որ Արցախից կրակեն։ Նրանք չեն արձագանքում սադրանքներին։ Միլոնովի կարծիքով, եթե Ադրբեջանն ընտրի խաղաղասիրության ուղին և դուրս գա Թուրքիայի ազդեցությունից, կտեսնի, որ աշխարհը բոլորովին այլ է։ Թուրքիայում կան ռադիկալ ուժեր, որոնք փորձում են ազդել ադրբեջանցիների վրա։ Տեսնում ենք մեծ Թուրանի քարտեզները։ Հնարավոր է ինչ-որ փուլում քննարկում լինի Արցախի ճանաչման մասին, ռուս պատգամավորը նախ նկատում է, այնտեղ խաղաղությունն ապահովում են ռուս խաղաղապահները։ Այս հարցում սեփական դիրքորոշումը հստակ է։ Древняя армянская земля Արցախ։ Իհարկե Արցախը հին հայկական հող է, որպես քրիստոնյա ինչպես կարող եմ առանց արցունքի նայել ինչ է կատարվում Շուշիում։ Ես այնտեղ եմ եղել պատերազմի ավարտից մի քանի օր առաջ։ Այն եկեղեցում էի, որը ռմբակոծում էին թուրք-ադրբեջանական ուժերը։ Իրենք դա հաստատ չեն կարող հերքել։ Ռուս-ուկրաինական հարաբերությունների մասին կրակը դադարեցնելուն միտված բանակցության երրորդ փուլն առարկայական առաջընթաց չի գրանցել, որն է ռուս պատգամավորի դիրքորոշումը։ Понятно, разговаривать с Зеленским в целом бесполезно. Զելենսկու հետ խոսելն անիմաստ է, քանի որ նա ոչինչ չի որոշում։ Մեր բանակցությունների նպատակը խաղաղ բնակիչներին փրկելն է։ Մենք չենք կռվում բնակցության դեմ։ Զինվոր ես ազնիվ եղիր։ Ինչու եք տեղակայվում դպրոցներում ու վրան գրում մի կրակեք այստեղ երեխաներին։ Եվ հենց այդ դպրոցը դարձնում եք հենակետ։ Խաղաղ բնակիչներին կենդանի վահան դարձնելն ազնիվ չէ։ Խնդրում ենք Ուկրաինային հումանիտար միջանցք տալ, չեն տրամադրում։ Թե Ուկրաինայում ուր են հասել ռուսական զորքերը, Միլոնովը չի պատմում։ Զելենսկուն հորդորում է գտասրտություն ցուցաբերել ժողովրդի հանդեպ։ Մենք Ուկրաինան չենք օկուպացնելու, այն չենք միացնելու Ռուսաստանին։ Դա մեզ պետք չէ։ Պատերազմին համընթաց ավելանում են Մոսկվայի դեմ արևմուտքի սանկցիաները։ Ռուսաստանն այս իմաստով ռեկորդագիր է։ Հնարավոր է տնտեսությունը կոլապսի եզրին հայտնվի։ Поскольку я искренне считаю, что шаверма вкуснее Биг Мак.
Ես հատուկ վերաբերմունք ունեմ սանկցիաների նկատմամբ։ Կարծում եմ շահառման Big Mac-ից համեղ է։ Ուրախ եմ, որ քիմիական հավելումները չեն սպանի մեր երեխաներին։ Այս սանկցիաների մի մասն իհարկե ցավալի է։ Բարդ է, բայց կհաղթահարենք։ Ոչ մի երկիր չի հաղթել Ռուսաստանին։ Չի կարելի մեր դեմ կռվել։ Մեր արևմտյան գործընկերները կարող են այդ մասին հետաքրքրվել իրենց նախնիներից։ Վերջին օրերին ավելացել են Մոսկվա-Երևան չվերթները մեր երկիրն ժամանում հատկապես IT ոլորտի մասնագետները։ Մենք մեկ միասնական տնտեսական գոտում ենք։ Շատ լավ է, որ ռուսները Հայաստան են այցելում, այլ ոչ Թուրքիա։ Կդատապարտեի, եթե այդ երկիր գնային։ Ինքը Վիտալի Միլոնովը Հայաստանում շատ լավ է զգում, ասում է արտասահմանյան անձնագիր էլ պետք չի գալիս։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հայաստանի վարչապետը Ֆրանսիայում է, Նիկոլ Փաշինյանն այցելել է Շարլ Ազնավուրի Շիրիմին։ Ռումբի ահազանգ Երևանյան դպրոցում, ուկրաինացի բանաստեղծի անունը կրող կրթօջախում դասապրոցեսը մի քանի ժամով կաթվածահար է եղել։ Եվ ձմեռը չի նահանջում, Հայաստանը պատրաստվում է առատ տեղումների նոր ալիքին։ Թողարկումը շարունակենք Հայաստանի վարչապետի Ֆրանսիա կատարած այցի մանրամասներով Նիկոլ Փաշինյանը Ելիսեյան պալատում հանդիպելու է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ, առաջնորդները Փարիզում կմասնակցեն հավաքնություններ Հայաստան-Ֆրանսիա խորհրդարանով համաժողովին։ Միջոցառման ընթացքում Հայաստանի ու Ֆրանսիայի կառավարությունների անդամները քննարկելու են տարբեր ոլորտներում գործակցության զարգացման ու օնլայնման վերաբերող հարցեր։ Համաժողովին Փաշինյանն ու Մակրոնը ելույթ կունենան։ Փարիզյան առաջին օրը Նիկոլ Փաշինյանը սկսել է քաղաքի արվարձանից Մոնֆոր Լամորի գերեզմանատանը, Հայաստանի վարչապետը ծաղիկներ է խոնարել Շարլ Ազնավուրի Շիրիմին։ Երևանյան դպրոցներից մեկում օրը նշանավորվել է արտակարգ դեպքով։ Այսօր ուկրաինացի բանաստեղծ Տարաս Շևչենկոյի ծննդյանօրն է ու խորհրդանշական օրը բանաստեղծի անվան դպրոցում ահազանգ է հնչել, թե կրթօջախում ռումբ կա։ Դպրոցական առօրյան մի քանի ժամով պարալիզացվել է, պայթուցիկ թե պետք չի հայտնաբերվել, սակայն խորհրդանշական օրվա խառնաշփոթն ու սթրեսը ուսուցիչներն ու աշակերտները երկար կհիշեն։ Երևանի 42 ավագ դպրոցում առավոտը սկսվել է ոչ թե դասերով, այլ տարհանմամբ։ 10:06-ին արտակարգ իրավիճակների նախարարությունը անհայտ անձից ահազանգ է ստացել, որ Շևչենկոյի անվան դպրոցում ռումբ կա։ Դեպքի վայր ժամանած փրկարարներն ու կինոլոգները ոչինչ չեն հայտնաբերել։ Առաջնահերթ տարը հանվեցին աշակերտները, ուսուցչակազմը, ստուգվեց ողջ նշված հասցեում գտնված դպրոցը, տարածքը, որի արդյունքում ոչ մի պայթունավտանգ առարկաներ չհայտնաբերվեցին։ Ռումբի մասին կեղծահազանգը դպրոցում խուճապ չի առաջացրել։ Ուսուցիչներն ու աշակերտները պարբերաբար ուսումնական վարժանքներ են անցկացնում, արտակարգ իրավիճակներին պատրաստ են։ Դպրոցը պատրաստ էր, որովհետև պարբերաբար դասընթացներ են անցկացվում եւ այնի կողմից, այնի ներկայացուցիչների, եւ մենք ունենք համապատասխան պլանը տարհանման։ Ասեմ ավելին, մի քանի օր առաջ նաեւ տարհանում էր իրականացվել, ուղղակի ուսուցողական տարհանում էր, եւ աշակերտները լիարժեք պատրաստ էին առանց խուճապի դասարանների, դասղեկների ղեկավարությամբ դուրս բերվեցին երեխաները։ Դասապրոցեսը մի քանի ժամ անց վերականգնվել է, ոստիկանությունը նյութեր է նախապատրաստում, կեղծ զանգի հեղինակը որոնվում է։ Սարգիս Խաչատրյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։ Մամլամարտության Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչն ու մարզիկները ամփոփել են մրցաշրջան 2022-ի առաջին եռամսյակը՝ 2 մրցում, 7 մեդալ։ Տարվա մեկնարկը մեր մամլամարզիկների համար հաջող էր։ Աշխարհի գավաթի խաղարկության 2 մասնակցություն, 7 մեդալ, 3 հական ոսկե ու արծաթե եւ 1 բրոնզե։ Արդյունքն առավել քան տպավորիչ է, ընդ որում գոհացնող են նաեւ միավորները, որոնք մրցունակ են լինելու նաեւ Եվրոպայի ու աշխարհի առաջնություններում։ Տղաներից ոմանք գործնականում ապահովել են աշխարհի առաջնության ուղեգրերը։ Բակուականին մեծ մրցակցություն կար հենց օղակների վրա, հենացածքի վրա, նժույգ թափերի վրա։ Շատ հաջող ստացվեց մեր թիմի համար։ Ես հիմա ի վստահ կարամ ասեմ, Դավթյան Արթուրը, Դավթյան Վահագը արդեն հավաքել են
այդ միավորները, Մերդենյան Հարությունն էլ, մեր Ավետիսյան Արտուրն էլ բավականին բարձր միավորներ ունեն, էլի վստահ են, որ իրենք հավաքեն։ Հավաքականի մարզիչը նշում է, որ այս հաղթանակների գրավականներից է նաև թիմային ոգին։ Մարմնամարզությունը անհատական մարզաձև է, բայց Հայաստանի ընտրանու պարագայում աշխատում ու հաղթում է թիմը։ Դավթյան Վահագին, Դավթյան Արտուրն էր գործիքի վրա բարձրացնում, հա մարզիչի դերում էր հանդես գալի։ Նույնը նժույգ թափերում Դավթյան Արտուրն էր Մերդինյան Հարությունին մարզիչի դեր էր տանում, ինքը մյուս օրը մասնակցեց։ Եթե ունիկալ բան էր, համ մարզիչ մասնակցեց, դուք մյուս օրն ինքեք եղած չեմպիոն դարա։ Գերմանիայում ու Քաթարում կայացած աշխարհի գավաթի խաղարկությունում Արթուր Դավթյանը պարզապես չուներ հավասարը, ընդ որում, եթե Տոկիոյում օլիմպիական չեմպիոն կորեացի Շինջի Հվանը վաստակել էր 14.783 միավոր, ապա Դավթյանը Գերմանիայում վաստակել էր 14.866, իսկ Քաթարում 15.033 միավոր։ Երկու մրցումներին էլ ես առաջի տեղը գրավեցի։ Առաջի անգամը, որ ես սենց առաջի անգամը, որ մենք մրցում ենք մի անգամից թռնում, ու երկու տեղն էլ ես կատարեցի, կարելի ասել անթերի, կան բաներ, որ պետք է մի քիչ աշխատենք, շտկենք, բայց կարևորը, որ կարասա հաղթեմ։ Ի տարբերություն գերմանական ստուգատեսի, Քաթարում անհամեմատ հաջող հանդես եկավ Արթուր Ավետիսյանը, որը շտկել էր սխալները։ Քաթարում լավ կատարեցի, դե իմ գոլ լինել չլինելը արդեն իմ մարզիչները պետք ասեն, ես չեմ կարա ասեմ։ Արջևում էլի մրցումներ կա, աշխատում ենք անել այն, ինչ որ մեր արջև դրված է։ Հավաքականի ավակը 2016 թվականի Եվրոպայի չեմպիոն Հարություն Մերդինյանն այս անգամ բավարարվեց բրոնզով, բայց սա էլ լավ արդյունք է։ Հարությունը 38 տարեկան է, շատերը նրա տարիքում վաղուց թողած են լինում մեծ սպորտը։ Առաջնային իմ համար կարևորը, որ ես կարողանամ կատարել իմ վարժությունը նենց, ոնց որ ինձանից սպասում են իմ մարզիչները։ Այդքան է, շատ ուրախ եմ ու ավելի ուրախ եմ, որ տղաները ավելի արդյունքները բարելավում են։ Այս ամբողջ աշխատանքը տանում է դեպի Փարիզի օլիմպիական խաղեր։ Մեր թիմը ձգտելու է ներկայանալ ավելի մեծ կազմով ու էլ ավելի մրցունակ։ Մենք ամեն ինչ անելու ենք, մենք պարապելու ենք ու ուզում ենք մեդալի գույնը փոխենք։ Կոնկրետ տղաները բոլորը, բայց այսօր Դավթյան Արտուրի շանսերը շատ-շատ մեծ է։ Ինքն էլ գիտի, մենք էլ ենք տեսնում, միջազգային ասպարեզում մրցավարներ են, բոլորն են տեսնում այդ ամեն ինչը։ Առաջիկա օրերին մեր հավաքականը կմասնակցի արդեն Եգիպտոսում կայանալիք աշխարհի գավաթի հերթական փուլին, իսկ Ադրբեջանում կայանալիք մրցաշարը մեր ընտրանին բաց կթողնի։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Սպորտից այսքանը, Կարեն, Արտակ և եղանակ ձմեռը չի նահանջում, Հայաստանն ակտիվ ցիկլոնի ազդեցության գոտում է։ Գիշերն ու առավոտյան Շիրակում, Լոռիում, Տավուշի նախալեռներում, Արագածոտնի, Կոտայքի, Վայոց ձորի, Արարատի լեռնային գոտիներում եղարկունիքում սպասում են ձյան առատ տեղումներ, առանձին հատվածներում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն, վարորդային խորհուրդ է տրվում երթևեկել միայն ձմեռային անվադողերով։ Այսքանը լուրերի հաջորդ թողարկումը երեկոյան 9:00-ին, կհանդիպենք։